2022 թվականին ընդունվել եմ ռազմական ակադեմիա և 2026 թվականին արդեն իսկ պատիվ ունեմ զբաղեցնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպաների շարքերը։ Այս օրվան սպասել եմ դեռ 4 տարի շարունակ, սպասումով, հավատով և համբերությամբ։ Տարիները, որ ես անցկացրել եմ ռազմական ակադեմիայում, տվեցին ինձ շատ-շատ մեծ փորձ։ 4 տարիների ընթացքում շատ դժվարությունների միջով ենք անցել ու այս օրը շատ սպասելի էր բոլորիս համար։ Առաջի ավարտող սպաներն ենք, ովքեր որ ապահովում են բնակարանով։ Դա շատ մեծ ձեռքբերում է, քանի որ մենք նոր կյանք ենք սկսում։ Պետությունը մեզ տվել է 41 միլիոնի հավաստագիր, որը մեզ հնարավորություն է տալու գնել բնակարան թե երկրորդային շուկայից, թե առաջնային։ 2 օրից իմ հարսանիքն է, ինձ համար դա շատ մեծ կարևոր փուլ է իմ կյանքում։ Բնակարանը արդեն ընտրել եմ Արաբկիր վարչական շրջանում, ուզում ենք ստեղծենք մեր երազանքի տունը։ Ես շատ հպարտ եմ և մենք այս օրը շատ պատվով և երկար սպասել ենք։ Բավականին մեծ գումար է տրամադրում պետությունը մեզ բնակարանների ապահովման համար։ Պատրաստվում եմ բնակարանս գնել Երևան քաղաքում, որպեսզի հետագայում ծառայությունը ավելի հեշտ լինի։ Ուրախ եմ, որ այսօր պետությունը կանգնած է սպայի կողքին, ամեն ինչ անում է, շատ մեծ բարեփոխումներ ենք զգում։ Հպարտ եմ, որ պետությունը աջակցում է մեզ որպես նորընծա սպաներ, պարտավորված ենք առավել լավ կատարել մեր պարտականությունները։